Մարտի 1-ից վարորդները այլևս ստիպված չեն լինի վթարի դեպքում մի քանի ժամ սպասել ապահովագրական ընկերության աշխատակցին։ Նրանք կարող են համաձայնության գալ առանց ապահովագրական ընկերության աշխատակցի, եթե վնասի չափը չի գերազանցում 50,000 դրամը։ Վարորդների շատերը արդեն տեղյակ են կատարված փոփոխությանը և դրական են համարում։ Տեղյակ եք մարտի 1-ից ուժի մեջ մտնող ապահովագրական ընկերությունների նոր փոփոխությունների մասին և ինչ կասեք։ Կարդացել եմ մի քիչ, գիտեմ, որ ինչ-որ հնարավոր է լինելու առանց ապայի գալու նկարել ու հետո հեռանալ դեպքի վայրից, դրանից հետո արդեն հնարավոր կլինի փոխհատուցում ստանալ կազմակերպությունից ապահովագրական։ Երևի լավ է, էլի, որովհետև այս խցանումները, որ կան, կարող միա թեթև խփեն, սաղ փողոսը խցանվի մի ժամ չկարողանան կանցնեն։ Շատ լավ կլինի, եթե իրար հետ լեզու գտնեն, նկարեն, ցույց տան, ապահովագրություններ, ասենք, հավատա իրենց, ուրեմն ինձ թվում է շատ լավ կլինի, էլի, էլ վթար, ասենք, խցանում չի լինի, հարցերը կլուծեն ու ամեն մեկ իր ճանապարհով։ Երթևեկությունը կարգավորվի գոնե։ Մանավանդ քաղաքի կենտրոնում երբեմն էս բաներն են, որ ընդհանրապես ժամերով խցանում է լինում։ Համապատասխան հայտարարագիրը լրացնելուց ու ավտոմեքենաները լուսանկարելուց հետո վարորդները կարող են հեռանալ դեպքի վայրից։ Մեղավոր վարորդը պարտավոր է վթարի մասին տեղեկացնել այն ընկերությանը, որն ապահովագրել է իր մեքենան։ Ըստ նախնական կարծիքների փոփոխությունը կծառայի նպատակին, քանի որ մայրաքաղաքում քիչ չեն մինչև 50,000 դրամի չափով վթարները։ Սա մեր կարծիքով շատ կարևոր քայլ էր երթևեկության Երևան քաղաքի երթևեկությունում խցանումների խուսափելու, նվազեցնելու, կտրուկ նվազեցնելու։ Ասեմ, որ այդ թիվը այսօրվա օրով կազմում է այսպես թեթև մինչև 50,000 վնասի տրանսպորտային միջոցների պատճառով խցանումները կազմում են մոտավորապես 20-25%-ը։ Ինչպես ապա համակարգի ներդրման ժամանակ, այս անգամ ևս կլինեն մարդիկ, որոնք կգնան կեղծարարությունների, բայց դա կլինի միայն սկզբնական շրջանում և երկար չի տևի։ Մենք չենք կարծում, որ մինչև 50,000 դրամի չափով այդ վթար, արեստական վթար սարքելը, այդքան, ոնց որ ասում են, այժմ կնստի այդ սարքողների վրա, որովհետև դա փորձագետների կողմից շատ հեշտ պարզվում է, դա եղել է ընթացքի ժամանակ, թե բերել կանգնացրել են մեքենաները իրար, ինչ որ ուրիշ տեղ խփել են, հետո բերում են ստեղ, ասում են այդ տեսեք, այսպես դեպք է եղել։ Էդուարդ Հովանիսյանի խոսքով կատարված փոփոխություններով ապահովագրական ընկերությունները շատ ռիսկեր վերցնում են իրենց վրա։ Հմրամիջոցներ օգտագործել, ոչ թափ վիճակում, վարորդական վկայական ունի չունի, այդ անձն է, թե այդ անձը չի, այդ պահին եղել ղեկին և այլն, հարցեր կա, բայց նորից եմ կրկնում, այո, ռիսկեր կան և ապահովագրական ընկերությունները վերցրել են իրենց վրա այդ ռիսկերը։ Փետրվարի 18-ի նիստին փոփոխության վերաբերյալ կառավարությունը ընդունեց որոշում, իսկ կառավարության ղեկավարը առաջարկեց բարձրացնել սահմանված գումարի շեմը։ Հիմա որ նայում ենք վթարների քանակը, օրինակ մինչև 50,000-ի ծախսեր, որ 2014 թվականին եղել է 9,500 դեպք, իսկ 15-ին 6,000, ես կարծում եմ, իհարկե դուք մեծ ջանք եք ներդրել ապահովագրական ընկերությունների հետ քննարկել, եթե դարձնեք 100,000-ի, մենք իրոք լուրջ խնդիր ենք լուծելու, դրանք մոտ վթարների 32%-ը կլինեն։ Մոտ ապագայում ապահովագրական ընկերությունների հետ բանակցելուց հետո հնարավոր է սահմանված 50,000-ի փոխարեն 100,000 դրամ լինի։ Կատարված մյուս փոփոխության համաձայն մարտի 1-ից վարորդները ծանուցումը ստանալու են ոչ թե փոստով, այլ էլեկտրոնային տարբերակով։ Արթուր Հակոբյան, Արթուր Սյուքյասյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։